Զեկույց է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում նոր զեկույց է հրապարակվել, որտեղ Հայաստանը առաջընթաց է գրանցել, բայց այդ առաջընթացը մեր կարծիքով կարող էր էլ ավելի մեծ լինել, ինչը եւ երևում է զեկույցից, բայց այնտեղ մատնանշվում է մի դեպք, երբ Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի օգնականը ֆիզիկական բռնություն էր գործադրել լրագրողի նկատմամբ, հարվածելով նրան Ազգային ժողովի շենքում։ Հարց եմ ձեզ տալիս, այդ օգնականը պատգամավորի դեռ աշխատում է Ազգային ժողովում ու արդյոք դուք որպես Ազգային ժողովի պատգամավոր ձեր գործընկերներին դիմել եք այդ հարցով, որ արդյոք այդ օգնականը պետք է շարունակի աշխատել։ Դա մեկ հարց, եւ երկրորդ, ասացիք Բագրատ Գալստանյանի կամ չգիտեմ ինչ էր անունը, ասածը այլ կոնտեքստում էր, որ խնդրեմ կմեջբերեք Բագրատ Գալստանյանի ասածը, հասկանանք այդ ինչ կոնտեքստում էր, որ մի հատ էլ ուրիշ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե, պարոն Ալեքսանյան, կզարմանայի, որ դուք այս հարցը չտայիք։ Ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ մենք քննում ենք Անդրանիկ Քոչարյանին վերաբերվող էթիկայի հանձնաժողով ստեղծելու հարցը, իսկ Լևոն Քոչարյանի օգնականի հարցը այստեղ վերաբերելի չէ։ Բայց ինչ վերաբերում է երևույթին, ես երևույթի մասով տվել եմ իմ գնահատականը դեռ այդ օրերին։ Երկրորդ, Հայաստանի իրավապահ համակարգը աշխատել է գերօպերատիվ այդ դեպքով, անմիջապես կատարողին մեկուսացրել են, կալանավորել են։ Դրանից հետո իրավական գործընթացը լայն թափով տեղի է ունեցել եւ բացարձակապես այս եզրույթները միմյանց հետ համեմատելի չեն։ Մենք խոսում ենք պատգամավորի վարքագծի մասին եւ կարծում եմ, որ դուք այս տարբերությունը շատ լավ հասկանում եք եւ Ազգային ժողովի պատգամավորը իրավունք չունի որևէ լրագրողի նկատմամբ ցուցաբերի խտրական վերաբերմունք, այնպես ինչպես որևէ քաղաքացի, որևէ մեկը իրավունք չունի լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելը, առավել եւս բռնության մասին խոսելը։ Իսկ ինչ վերաբերում է Բագրատ Սրբազանի խոսքերը մեջբերելուն, ես կարծում եմ, որ ես չէ, որ պիտի ձեզ համար կրկնեմ այդ խոսքերը, դուք կարող եք YouTube-ը հետ տալ եւ YouTube-ով լսել ինչ է ասել եւ ինչ կոնտեքստում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, Տիկին Թովմասյան, բա խնդիրն էլ հենց այդ է, որ քննարկում եք այս հարցը, բայց չեք քննարկում այն հարցը։ Հիմա ուղիղ փաստ կա, պատգամավորի օգնականը, հա, պատգամավոր չի, ընդունում եմ կարգավիճակների տարբերությունը, բայց պատգամավորի օգնականը լրագրողը ծեծել է։ Դրա հետ կապված ոչ մեկը ոչ մի բան չեք ասել։ Ասում եք մենակ հիմա։ Ես դուք չլսեցիք, որ ասեցի դատապարտել եմ։ Չէ, դուք մի հատ ուշադիր լսեք, խնդրում եմ, թողեք ավարտեմ։ Ոչ մի բան չեք ասել։ Այդ պատգամավորի, դե Տիկին Թովմասյան, կթողեք ավարտեմ։ Թույլ տվեք թող ավարտի պատգամավորը, հետո դուք կունենաք։ Վերականգնեք, էլի խնդրում եմ։ Հետո դուք կունենաք արձագանքի հնարավորություն։ Համեցեք, ավարտեք հարցը։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, ոչ մի խմբակցություն հայտարարություն չի տարածել, էթիկայի հանձնաժողով չեք ստեղծել։ Մեջ եք բերում Անդրանիկ Քոչարյանի ասածը, որ դուք լրագրող չեք, ես լրագրողների հարցերին եմ պատասխանում։ Նույնական, տառացիորեն նույնական արտահայտություններ արել են Հայաստան խմբակցության պատգամավորները։ Եթե չեմ սխալվում, կարող է սխալվեմ, Գեղամ Մանուկյանը կամ Աղվան Վարդանյանը ի պատասխան Civic AM-ի լրագրողների հարցերին։ Բախի էթիկայի հանձնաժողով չեք ստեղծել։ Նույնական, տառացիորեն նույնական, դուք լրագրող չեք, ես պատասխանում եմ լրագրողների հարցերին։ Ինչի էթիկայի հանձնաժողով չեք ստեղծել ու ողջունում եմ այն փաստը, որ չկրկնեցիք ձեր կողմից նշված մարդու խոսքերը որպես այդպեսին, որտեղ կարծում եմ դուք էլ հասկացաք, որ կրկնելու բան չէր։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Եվս մեկ անգամ ասում եմ, լրագրողի նկատմամբ ցանկացած տեսակի բռնություն անընդունելի է։ Անընդունելի է նաև եղել Լևոն Քոչարյանի օգնականի վարքը, որի մասով ես տվել եմ իմ գնահատականը եւ շատ իմ գործընկերներ տվել են իրենց գնահատականը, եւ նաև հատուկ ընդգծում եմ, որ ի տարբերություն մյուս բոլոր դեպքերի, այդ դեպքով իրավապահները գործել են խիստ օպերատիվ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, Սարգիս Հովհաննիսյանը փողոցում ծեծեց Նիկոլ Փաշինյանի անվտանգության պետը, ՊԱՊԱՑ ծառայության ղեկավարը, փողոցում ծեծեց լրագրողներին, կամերան վնասեց, բայց որևէ գործ չի հարուցվել։ Ճիշտ եք ասում, մենք հապաղել ենք, որ էթիկայի հանձնաժողով չենք ստեղծել, երբ որ Ազգային ժողովի նախագահը թքեց քաղաքացու վրա։ Շատ ճիշտ եք ասում, մենք թերաց Այդ դեպքով թերացել ենք։ Մենք շատ դեպքերում ենք թերացել, երբ որ Արթուր Հովհաննիսյանը եկել էր ու իրեն խուլիգանի պես էր պահում Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նիստի ժամանակ, ճիշտ եք ասում, որ լռեք, որ մենք այդ ժամանակ չենք ստեղծել էթիկայի հանձնաժողով, ճիշտ եք ասում։ Դուք ձեզ կարգ եւ մի ընդհատեք ինձ, այ հիմա էլ եք ձեզ արդեն պահում ոչ հարիր։ Անջատեք խոսափողը Տիկին Թովմասյանի։ Տիկին Թովմասյան, կարող եք հետևել իմ հրահանգներին։ Խնդրում եմ հարգելի գործընկերներ, դադարեցրեք քննարկումը։ Տիկին Թովմասյան, խնդրում եմ պատգամավորների հասցեին խոսելիս որակումներ, ձևակերպումներ վիրավորական չհնչեցնել եւ խոսել ըստ էության, ոչ թե վիրավորանքներով։ Եւ հետեւել ժամանակին։ Հասմիկ Հակոբյան, համեցեք։ Տիկին Թովմասյան, ես կհավատայի, որ գոնե ընդդիմադիր դաշտում գործող պատգամավորների, լրագրողների շահերից եք խոսում, պաշտպանում եք շահերը, եթե Բագրատ Սրբազանի նույնական արտահայտության դեպքում գոնե քննադատական ինչ-որ գրառում կամ խոսք ձեզնից լսած լինեի, իսկ Բագրատ Սրբազանի իր սքեմով, հա, այդ մարդու արտահայտություններն այնքան տգեղ են եղել, որ դուք հենց հիմա իմ գործընկերոջ հարցին պատասխանելիս խուսափում եք անգամ կրկնել, որովհետև ընդունում եք, որ դա տհաճ է եղել ավելի ձևակերպումը, իսկ ես չեմ խուսափի եւ կասեմ, որ ասել է բերանդ լվա, եւ ինչու հարց ձևակերպեմ, ինչու դուք այդ նույն լրագրողին, այդ նույնատիպ ավելի վատ արտահայտության դեպքում չքննադատեցիք։ Շնորհակալ եմ։ Հատուկ Արթուր Հովհաննիսյանի համար։ Մյուս անգամ չփորձեք խոչընդոտել, երբ որ ես խոսում եմ։ Հանգիստ լսեք եւ լսեք նաեւ քննադատություն ու փորձեք վերանայել ձեր վարքագիծը։ Պարոն Արշակյան, այստեղ ես կանգնած եմ, դուք անջատում եք իմ խոսափողը։ Այս ինչ վարք է ընդհանրապես։ Զեկույց եմ ներկայացնում եւ տեսակետ հայտնելու իրավունք ունեմ։ Դուք չեք այստեղ խմբագրելու ինձ։ Դուք այստեղ նախագահող եք եւ դուք պիտի ռեկլամեք։ Դադարեցրեք հիմա ձեր հարցին պատասխանը։ Այս ինչ վարք է։ Երբ որ դուք պատգամավորին վիրավորական արտահայտություն։ Իսկ դուք չեք լսում ձեր խմբակցության քարտուղարի վարքագիծը։ Դե ուրեմն երբ որ նույնական վերաբերմունք կլինի, նոր կասեք։ Հիմա թույլ տվեք լսելու հետ խնդիր ունեք։ Դուք չեք կարողանում լսել ձեր հարցի։ Ես լսում եմ եւ ես ձեզ արձագանքեցի ու հիմա ես շարունակում եմ իմ խոսքը։ Մի հատ խնդրում եմ անջատեք Տիկին Թովմասյանի խոսափողը, որովհետեւ ինքը չի կարողանում լռել եւ լսել։ Տիկին Թովմասյան, ուրեմն լսեք։ Եթե դուք ուզում եք հանգիստ շարունակել ձեր խոսքը եւ ես չընդհատեմ որպես նախագահող եւ չապահովեմ ստիպված նիստի նորմալ ընթացքը, ապա խնդրում եմ զերծ մնալ վիրավորական արտահայտություններից պատգամավորների նկատմամբ եւ ձեր խոսքերը չափավորել։ Հիմա չեմ ուզում կրկնել, թե դուք ինչ եք ասել, բայց համոզված եմ, որ դուք կգնաք, հետ կտաք ձեր YouTube-ը եւ կլսեք, թե ինչի համար եմ ձեզ ընդհատում։ Եւ հիմա խնդրում եմ դասեր չտալ եւ իմ նիստը վարելու վերաբերյալ գնահատականներ չտալ, զերծ մնալ նման գնահատականներից, սա ուղղակի բարի խորհուրդ ձեզ եւ շարունակել ձեր պատասխանը պատգամավորի հարցին։ Այժմ խնդրում եմ թույլ տվեք, որ պատասխանի պատգամավոր